Սրանց նշացիների բաժանորդներ, ոնց եք, լավ եք, ես լավ, ես գնում եմ մենակ դպրոց։ Սիրուն։ Ես սրան եմ կքայեմ։ Մյուսն է։ Օպա։ Օգնեմ։ Բեր։ Կոշիկդ։ Բեր։ Եղանակատրսը։ Շուշուտ գնամ, առնեմ արել։ Ոյ, արևը ուզում դուրս գա։ Գորշ ամպեր։ Սիրուն ամպեր։ Ու Ալեքսս։ Կզանգես, Ալեքս։ Լսեցիր։ Չի լսում, այ։ Ահա։ Այս իմ սիրուն տղան գնաց։ Ստեղ սիրելի հետևորդներ ջան, իրիկունը այս ապարատի կարիքն եմ զգացել ու թողել, որ նորից օգտվեմ։ Ուզում եմ չափեմ, հələ տեսնեմ էս ինչքան ա, էս ինչ ա ասում մեր խավար բզիկը, բայց մինչև էդ կուզեմ մի բաժակ թեյ խմեմ։ Պարտադիր։ Թող մինչև տաքանա, ես իմ ճնշումը չափեմ մի հատ։ Ծիկ։ Ահա, սիրելի հետևորդներ, չափեցինք։ Այդքան էր, այ այդ 10 նիշը ինձ միանգամից տալիս ա ուժեղ գլխացավ ու մի խոսքով։ Հիմա ինչ ենք անում, մինչև թեյս կլինի։ Հեսա մի հատ սիրուն, այս պիվան կմաքրեմ ու կճաշակեմ։ Այս ավելի փափուկ էր։ Այ թե ինչ կանենք։ Հա, շատ չկաս, իսկ մտամ ձգի։ Ահա, սիրելի հետևորդներ ջան, այ հիմա ռեկորդ համ ձեզ բարև ասեմ, համ իմ գործի վերջին շտրիխներն անեմ, տնական ավանդական պոլիսփայտը վերցրել եմ, տեսակ, մաման եկել էր, ուզում էի հավեսով նկարահանեի բան, էն էլ ախպերս զանգեց, հավեսով հաճելի ձևով շփվեցինք, առավոտվա բարլուսն իրար հետ ասինք, փառք Աստծու, շնորհակալ եմ Աստծուն, իմ ամեն օրվա ու ժամի համար։ Հիմա 20 րոպե ժամանակ ունեմ։ Ուզում եմ մի հատ դուռ պատուհան բացել եմ, այս վերջի ջուրն էր, որ լվացնեմ ու աչքս ճամփին է, ոնց նկատում եք, չեմ սիրում, ըստեղ էլ իմ տատիկին հիշեցի, ասում էր, աղջիկ դե խեմ պլպել ինչի տա, այս ինքը դեստեն չի նայի, համի չեմ սիրում, որ համ նկարեմ, համ դեստեն նայեմ, բայց թե աչքս ճամփին է, պիտի որ վարպետների գալու ժամն է, կգան էլի, գործը առաջ հա գնամ, էփի դե կոֆե ջան, խնդրում եմ, ահա, կոֆե սեփեց, էս փայտն էլ, մի ձեռով համ փայտս կբռնեմ, համ ուրեմն կոֆես ու իմ ոտի տրորած տեղերով սրբելով դուրս կգամ։ Ես սիրում եմ, որ տունը սրբում ես, հատակը մաքրում ես, ոչ մեկ չի տրորում։ Ինքը հավեսով չորանում է։ Այդ բաները մեծամասամբ երեկոյան կողմ եմ անում, բայց երեկ ճնշումս, ես չգիտեմ, այդ ուր էր ուզում թռչի, այդ խի էր ուզում թռչի, տենց բաներ։ Ոնց որ ուզում ա բացի եղանակը, ահա, այս կդնեմ ստեղ, կոֆես ստեղ չի սառի, բաժակս օպա, նախօրոք տարել եմ, բիսեդկը մի հատ կոֆե խմենք, սիրելի հետևորդներ ջան, ու այսօր միշտ ինձ ասում եք, Ալեքսը ոնց որ զատկին չի պատրաստվում, էս չի անում, էն չի անում։ Երեկ իրիկունը, որ մաման եկավ, ես հասկացա, որ իրանք թաքուն պայմանավորվել են ու դրա համար էլ իմ մոտ ձայն չի հանում։ Օպա, կադրս մի հատ լավ մաքրեմ։ Երեկ, օ, քամի ա, ստի շատ նստելը հեչ պետք է, չգիտեք։ Փաստորեն տատ ու թոռ պայմանավորվել են, որ մաման կգնա Վանաձոր, WhatsApp-ով իրան կզանգի, ջան, կոֆե ջան։ Ու մեր կոֆե, միտքս կոֆեն ա։ Զադիկին Ալեքսին ինչ պետք ա, մաման կառնի։ Էտա երեկ մամայի գնալուց հետո Ալեքսին խոսացնում եմ, ասում ա, մամ, էդ իմ ու տատի գաղտնիքն ա, ասում եմ, բա ես էլ քու մաման եմ, ոնց կլինի, պետք ա որ մամայից գաղտնիք չունենաս, եթե մամայից գաղտնիք ունես, պետք ա պապային ասես, քու գաղտնիքները պետք ա կամ մաման իմանա, կամ պապան։ Այ, առաջի հերթին, մի խոսքով, ասում ա, մամ ջան, ես մեծ հավ եմ ուզում, ես Վահագի մոտ էլ եմ տեսել, դե որ տեսել ես, տեսել, մի սպասում եմ, դասից կգա էս Ալեքսս, այսօր ոչ մի կոմի վրա պարապմունք չունենք, սիրելի հետևորդներ ջան։ Դասից կգա, ուր ես գնում Անահիտ ջան, կասեմ անակնկալ ունեմ, արի գնանք, առնեմ քու համար, որովհետև ախր չեմ ուզում մերս այդքան բաների մեջ ընկնի։ Այ, ուզում եմ, որ ես անեմ, էլի, մի խոսքով, մորս նեղություն չտանք։ Համ էլ իրան երեկ ասում եմ, էս ա տատի ծնունդն ա, մենք պետք ա իրան նվեր առնենք, փոխանակ ասում եմ, դու էդ որոշես, ասում ա, մենք տատի հետ թաքուն պայմանավորվել ենք, մամա, ասում եմ, չէ, ցավդ տանեմ, չանես տենց բան։ Մի խոսքով, համի որ այդ ամեն ինչը կանխեմ, գիտեմ մաման նեղանալու է, բայց ոչինչ։ Հետո տենց բաները մի կան էլ, որ տենում ա, նեղվում ա, ասում ա, ինչի ես են կնկան նեղություն տալիս, հենց տենց էլ ասում ա, Օհո, վախ, ստեղ ցիտիկի բուն կա, է։ Մեջին էր փաստորեն։ Չեմ քանդելու։ Թող մնան։ Թռավ երևի ձենիցս բան եղավ։ Թռավ։ Քամի ա, մարտի գժությունն ա, մարտի վերջի օրն ա, դեռ պառավի ուլեր ունենք, դեռ լիքը բան ունենք, բայց թե բա եղանակն ինքն իրանը անելու ա, բա հո չէ։ Հետո ուզում եմ ծաղկի խանութում տենամ վարդի թփեր կա։ Ես երևի թե այս վարդերից տեղը փոխեմ, որովհետև ստեի հողը ինձ թվում ա այդ հողը չի, էլի կորչում են վարդերս, շատ են կորչում, ես էլ ափսոսում եմ։ Ես սիրում եմ, որ սեփական տուն եթե ունես, ժամանակին սաղ ցանվում էր, ասել եմ, հմի չի իլնում, սիրելի հետևորդներ, որովհետև առողջություն չկա, պլյուս դրան է սարու մարու ինչ ունեին, իկան սաղ ջարդել ա։ Ասել ա, քեզ պետք չի անել ոչ մի բան, որովհետև այդ լոբին մենք խանութից էլ կարանք առնենք ու առնում էլ եմ։ Կարտոշկեն էլի այդքան տենց շատ բաներ չի ուզում էլի։ Կարտոշկա էլի կցանեմ։ Դեռ կարտոշկի վախտը չի, ժամանակ ունենք։ Ես վախիցս տուն եկա, որովհետև հնենց քամի էր, թիկունքս սառավ, մրսելս պատրաստ կլինի։ Մաման որ եկավ, պոլերն ավլել էի, բայց չէի հասցրել սրբեմ։ Ապելսին ասում ա, դու էլի ապելսին ես առել, ասում եմ, այս անգամ լավն ա, ջրալի շատ հավեսով լավ ապելսին ա, հեսա։ Մի խոսքով ապելսին կիվի կտրեցի, կիվիից օգտվեցինք թե չէ, աշխատող մարդն ուրիշ ա չէ, էլ հաճախորդ զանգեց, մերս թողեց, գնաց, հմի քանդել եմ, ձևափոխել այնտեղ ու ստեից հլա ինչքան ես զատիկին վերաբերվող պարագաներ ունեմ, եկեք անակնկալ ձևով տանեմ այնտեղ համ շարեմ, համ էլ ձեզ ցույց տամ։ Այս էլ ա պետք անել։ Ինչ չունենք մենք, դե դուք ասեք։ Ինչ չունենք։ Կարևոր չի։ Քանի տարեկան ա, կարևորը որ լավ պահպանված ա, սիրելի հետևորդներս, որ դուք եք։ Եկեք գնանք։ Մապո ջան, չընկնես, խնդրում եմ։ Էսա գնանք, սիրուն ձևով հանեմ, երեխեն էլ կգա կտենա, ստեղ ճիշտ ա, եղանակները այսօր իրիկունն էլ զգացի, որ արդեն տաքացել են եղանակները ու տեսեք թե ինչ եմ արել։ Այս սեղանս ազատել եմ լրիվ, ծաղիկներս հանել եմ, տարել նախամուտք։ Եկեք ցույց տամ ինչեր ունենք։ Այս կհիշեք, անցած տարի ենք արել։ Սրա պատմությունը մի քիչ հին ա, բայց ինչքան սիրուն ա, չէ՞։ Խնդրեմ։ Այս մեր անձեռոցիկները, որ ես չեմ թափել, դրանից էլ չեմ ամաչում։ Մի պատճկեն չեմ օգտագործել, մնացել ա։ Այս տարի երեխեն էս ուզեց, էս առել եմ։ Պարտադիր։ Էս մամաս ա առել։ Էս էլ եմ ես առել։ Այ, այ, այ։ Օպալա։ Ահա։ Էս սենց։ Ոնց անեմ, որ լավ երևա։ Եկեք սենց անեմ։ Սենց շարեմ։ Ալեքսանդրս կգա, ինքը կհասկանա։ Էս Ամերիկայից են մեզ ուղարկել։ Սրանց պատմությունը հեսա հերթով ասեմ։ Մամայի առածն էլ ինքը կգա կբերի։ Էս տեսեք, հլա, ես իմ երբվա ա, 450 դրամ եմ տվել, վստահ եմ, սա հմի էդ գինը չունի։ Բնության օրենքն ա, չէ, զույգ ճուտիկ։ Կյանքի օրենքն էլ ա։ Տուփերը չեմ թափում, որ սա օքեյ լինի։ Так։ Եկեք այս մեկից սկսեմ։ Սրանք հետս հետ եմ առել։ Սա էլ անցած տարվա պատմություն ունի, այնքան բան ունենք մենք, այնքան բան։ Սա էլ ա City-ից ենք առել անցած տարի։ Ոխ, ես սրան եմ շատ սիրում, շատ, շատ, շատ։ Էլես ինչ լավն ա։ Էլես ինչ սիրուն ա, սիրուն, սիրուն։ Էլես տենանք մի հատ էլի։ Սրանց էլ եմ ես շատ, շատ սիրում, շատ։ Այս Քոքովի ճուտոյ ա, այդ կողմից։ Այստեղ, սիրելի հետևորդներ, այս զատիկները իմ ամուսնացած առաջի տարուն եմ առել, այ այդքան պահել եմ։ Ախր լավն ա, ոնց դեն գցեմ, հո ամեն ինչ դեն գցելու մեջ չի։ Ստե նայեք, ինչեր ունենք։ Սիրուններ ջան։ Ստե նայեք։ Ահա։ Սրանք էլ ա այս վերջի։ Սա էլ նախանցած տարվա ա։ Այս սրանք։ Այս ճուտոները, այս սրանք շատ են բուջուր, բայց անցած տարի Ալեքսը սառն տվեց, դե որ տվեց, ինչ անեմ։ Ես էլ առա, սիրելի հետևորդներս, որ դուք եք, սենց կարելի ա անել։ Հելիստի, հելիստի, որ նոր դուրս ա գալիս, ինչքան բնական ա, ինչքան, ինչքան։ Սա սենց կթողամ, ինքը կգա կհանի, էսա տուն մտնիչը, սենց կերևա, կասեմ տղես, էլ դու ինչ ես ուզում, որ մենք չունենք, մորս բաց թող, ինչ ուզում ես, արի ես քո համար կառնեմ, որովհետև էդ ա ճիշտը։ Ստե նայեք։ Ինչքան հավեսն ա, չէ՞։ Նապոն, բա, նապոն։ Այս մեկն էլ թող սենց մեծ լինի։ Հա, Ճուտո ջան, ինչ կասես դու մեզ, Ճուտո ջան։ Սիրուն ջան։ Ինչ կասես, հələ ասա, տեսնեմ։ Բա էս ինչքան ա, չէ, բնական։ Էս էլ էսպես։ Էս տեղը չասեմ, թե էս ինչեր ա։ Զուտ։ Ձվիկներ, զատիկ, արև, հա, արևը բերել ա։ Ինչ ուզեք, ինչ չափի ուզեք, ինչքան ուզեք։ Սիրելի հետևորդներս, որ դուք եք։ Այս էլ փոքր չափին ա։ Հեսա։ Ուրա սրա ձվիկը բա։ Ձվիկ, ձվիկ, ձվիկ։ Չկա։ Հաստատ չկա։ Հաստատ չկա։ Հա, էս էլ մեծն ա, հեսա։ Անցքից հասկացա, եկեք ստեղից ծակեմ։ Այ այսքան բան ունենք։ Սիրելի հետևորդներս, ընկերուհիս զանգում ա, տենամ ինչ ա ասում։ Այ թե տնից դուրս կգամ, ընկերուհիս զանգեց, թե կոֆե դիր, գալիս եմ։ Եկեք կոֆեն դնեմ, ցույց տալն ա, ցույց տալը, մինչև վերջ ցույց տամ։ Ու անգամ թե տենանք Ալեքսս գա ինչ կասի։ Վայ, բայց ես այդքան կոկոտ է։ Լավ չի էլի։ Մեկ, էս էլ երկու։ Էլի բաժակներս քիչ եմ լվացել։ Սիրուն անկյուն սարքենք Զատկի համար։ Ինչ կասեք, համաձայն եք։ Համաձայն ենք, իհարկե։ Այսենց։ Էս կոֆեն դրի։ Կոֆեն սաղիս տները մեր կա էլի։ Ընդամենը շփման միջոց։ Հիմի եկեք մամայիս բերածը ցույց տամ։ Սիրելի հետևորդներ, սրանք իմն ա։ Երևի թե սրա մեջ դնեմ, ինչ կասեք։ Թե դուք ասեք։ Վախ, ինչ սիրում է, հավ, չէ՞։ Սա մամայիս բերածն ա։ Թող մեր մամաները միշտ երկար ապրեն, Տեր ջան, ամենակարող ջան։ Վախ, էս նապոն ուզում եմ առաջ ընկնի։ Բա ոնց անենք։ Ահա։ Էս ակլորիկ։ Ակլորիկ, էս ակլորիկ։ Հոպա։ Էս էլ ակլորիկը։ Սա է ձվիկը։ Ու ուրեմն տնից դուրս չեմ գա, կսպասեմ Ալեքսիս արձագանքին։ Էս էլ, էս մի նապոն մամայի բերածն ա։ Այ, չէ, ուզում եմ մի քիչ այսպես։ Ահա, էս էլ համարյա թե քիր ու ախպեր են կամ վերջը հրողբոր երեխեք, հրողբոր մորքուրի։ Կես կատակը, կես լուրջը։ Ահա, էս էլ էս։ Հոպա։ Էս էլ սենց։ Համաձայն եք։ Սիրուն ա, չէ՞։ Էս էլ։ Հա, էս։ Պետք չի։ Էս էլ կեսը։ Էս ո՞ւր ես։ Ես չեմ խոսում քու հետ։ Ինչ անում է։ Հեչ չեմ խոսում։ Եկել եմ։ Լավ ես անում։ Արի, Զատիկ ենք անում։ Էս էլ էս։ Ուրեմն կոֆե խմեցինք ընկերուհուս հետ, հետո դուրս եմ եկել քաղաքի մայթերը ոնց են մաքրեմ ժողովուրդ, էլ ասելու չի։ Մինչև ստեղ եկա իրան ճանապարհեցի, ասի հասե հասել եմ, մտնեմ տղուս պանիրից մի կտոր առնեմ, ասում ա մամա ես պանիր եմ ուզում։ Տնանք։ Անուշ։ Բարև, Անուշ ջան, ինձ պանիր կտաս այդ լալվարից։ Ահա, սիրելի հետևորդներ ջան։ Այ, տենց ալում չէ, որ լավ ընկերություն ես անում ու մի որոշ վախտով մարդը կորում ա գործերով։ Ասում եմ, աղջի, ես ուր ես։ Մի խոսքով, շփվեցինք կոֆե-մոֆե, հետո ոնց սիրում ենք անել իրար ճամփու դնել, տենց բաներ։ Ես էլ ասի, քանի ճամփու եմ դնում ու հասնում ես իմ ուր, խանութ գնամ, լվացքիս պարզաջուրն եմ միացրել ու մի երկու բան առնեմ։ Ալեքսն երեկ ինձանից պոնչիկ էր ուզել։ Էսա կգա։ Մի հատ էլ սենց հաց, առավոտը Ինքը ինչ որ մի բան ուտում է ու գնում դասի։ Ու մինչ չդիմանամ, մեր տանը անձեռոցիկ։ Լա գրեք տենամ ձեր մոտ է լավ է։ Ու սրանք այնքան որակով ու լավն են, սիրելի հետևորդներ, այս կտրոնը պարտադիր, այս ինչ է ուրեմն յոգուրտ, մի բան ունեմ։ Ստեղ այս պանիրն էլ էր, անուշն ասմանն ա, թարմ ա, ասի վերցնեմ, մի հատ ձևս լվամ համը տենամ, էլի։ Այս էլ Ալեքսի պանիրը, սենց թողան կգա կուրախանա, վայ երեխեք, մի հատ տենայեք, կիլոն 3,5, այն որ ինձ թվում է բերանիդ մեջ հալվելու է։ Ընտիր, ընտիր ու ընտիր։ Այսենց։ Սպասեմ գա, տեսնենք ինչ ենք անում։ Իր ռեակցիան ոնց ա լինում։ Մի խոսքով։ Ուզում էի տանեմ լվացքս փռեմ, տեսա Ալեքսը գալիս է, նայենք իր ռեակցիան։ Հա։ Եկա, ես կոշիկներս հանում եմ։ Դիր տեղ։ Եկա, ես կոշիկներս հանում եմ։ Քեզ անակնկալ կա։ Ինչ անակնկալ։ Տեսա՞ր։ Հա։ Հիմի տենում ես մենք ինչքան բաներ ունենք Զադիկի։ Հա։ Տեսա՞ր։ Հավանեցիր։ Հա։ Էլի բան կա, որ ուզում ես։ Հա։ Ինչ ես ուզում։ Մեծ հավ։ Մեծ հավ։ Փաստորեն դու ուզում ես всё-таки մեծ հավը։ Հա, ուզում եմ։ Հա, ուզում եմ։ Ուզում եմ մեծ հավը։ Գնանք Վահագից առնենք։ Հա, գնանք առնենք։ Էս որտե՞ղ ես փակել։ Մեր տանն ա բոլորը։ Էս բասան ինչի համար ես դրել։ Որ դու գաս ուրախանաս։ Հա, գնանք առնենք։ Սա այդ պոկի էլի։ Որը։ Որը։ Էս։ Ոնց պոկ է։ Չէ, լավ է մի պոկի։ Բայց որտե՞ղ գտար։ Բայց որտե՞ղ գտար։ Ասես մեր տանն ա։ Բա որ ես քեզ ասում էի ունենք։ Ապրես շատ։ Դու էլ ապրես, արի։ Դե գնանք Վահագից մեծ հավ առնենք։ Անպայման։ Դե գնացինք։ Եվ կհանդիպենք Վահագի Վահագում։ Վահագի խանութում։ Եվ կհանդիպենք Վահագի խանութում, ես մաման գնանք Վահագի խանութ մեծ հավ առնենք ու բերենք տուն։ Բա սա մնարտի։ Ուզում ես թողանք սենց։ Հա, գնանք մեծ հավեր առնենք ու գնանք։ Всё։ Եվ գնացինք Վահագի խանութ, իմ շատ սիրելի բաժանորդներ։ Ահա։ Դուրս ենք եկել։ Գնանք հավիկի հետքերով։ Օրը բացվել է, բայց քամի կա։ Գնանք։ Վրաց գնանք։ Այդտեղ ա, հա։ Չկա։ Դե գնա տեղ։ Այ Վահան, ձաձյա։ Ձաձյա, ձաձյա էլ դառար Վահան։ Հեսա։ Այս է մեծ հավը։ Դե բեր առ։ Վահան ձաձյա, մեծ հավը ունենք։ Բարև ձեզ։ Հա, բա առնենք։ Այս։ Բա առնենք։ Բա առնենք։ Այն մեկն է, ինչ է։ Սա ինչ ա, որ մի հատ Հավի հանենք։ նման չէ, դա Ալեքս։ Բա որ առնենք։ 1200։ Բա ինչ ես ուզում առնենք։ Մի հատ դու որոշի, տես որն ես ուզում։ Էս ես ուզում։ Հա? Դու սա ես ուզում։ Հա, բայց ասա, որից Դե, դե։ առնենք։ Մի հատ սա նկա, մի հատ նկա եմ, էլի։ Առնենք։ Ենք սա առնենք, բա սենք, բեր առնենք։ Տես սա դու ես ուզում։ Բա առնենք։ Բա Մի հատ է 150 մի հատ գրամ։ Չէ՞, ոչ էս Վայ, Ալեքս, վայ, Ալեքս։ Ոնց են բա տնե։ Այս տենց։ Տենց են տնե։ Հա։ Դուրը այդքան եկել, ա, այդ Հա։ Սիրելի հետևորդներ ջան, ցույց տուր ինչ հավար։ Ես արդեն հավիկ եմ, այլ իմ Ցույց շատ տուր։ սիրելի։ Հեռախոսդ որ ցած տնես, սաղ կերևա։ Մամինակ, հավիկը ես եմ արել, իմ շատ սիրելի բաժանորդներ։ Այս կտուցով ա, այս աչքերով ա ու անկաչ Կատարով։ ու կատարով ա։ Դրան ուր տնենք։ Սա ստեղի հիմար մեծ ա, գիտես։ Ասում եմ ուր տնենք։ Արի հետ անենք։ Այո, դե դիր։ Այ այդտեղ տնեմ։ Բա այս ճուտոներին ուր տանենք, Ալեքս։ Այն ծաղիկների մեջ տնենք։ Չէ, ծաղիկների մեջ տենց բաներ չանես։ Խի, Դե կարող է մի փչանա, է։ չի փչանա։ Ակլորիկ շատ ունենք։ Էլի, Հլա քանի հատ ունենք։ լավ, Արի սրան, լավ։ բեր այդ ճուտերից մի քանի հատ։ Էդ էլ բեր։ Տնենք, Նա տնենք, ես ստեղ հերիք ա այդքան։ Զատիկը լավ է, ստեղ չնշենք։ Զալը նշենք։ Զալը ես ուզում։ Հա, Այս դե տնենք։ դերը տեղ։ Ինչ կասеш։ Տես ինչ հավես նա, չէ՞։ Հա, գնամ են ճուտն եմ բերեմ։ Հավը չբերեմ, Ես իմ տես, էլի։ բերեմ եմ հավը բերեմ, էս սա բերեմ։ Նայեք ինչ հավես նա։ Մինակ, ստի հավը կարա մնա։ Սպասի, Ալեքս։ Էս էլ կարելի ա էս հենց անել։ Ինչ կասեք։ Հաստատ սես կտեղում։ Սիրուն չի, Ալեքս։ Սիրուն ա, բայց արի հավն է չդնենք ծաղկամանի վրա։ Չէ, ծաղկամանի վրա չենք դնի, ասի ջան։ Հա, բայց ես հավն եմ ուզում։ Հավը դու որտեղ ուզում ես, այնտեղ դիր։ Հավը ես որտեղ ուզենամ։ Ահա։ Այ օրինակ, ասենք, ստի որ դնեմ ստեղ, այստեղ։ Սա ինձ մնա սիրուն։ Սեղանին։ Հա, որ հետո սեղան գցես, էլ վաղտը վերում։ Խանգարը չի, հա։ Չէ, դու ինձ ոչ մի անգամ չես խանգարում։ Օտեղ տես տնի։ Հա, ինչ։ Բա որ փչանա այս ցլիկը։ Չի փչանա, մի խանգարի։ Լավ։ Այս հավը ոնց որ այսքան մեծ լինի, չէ՞։ Այսպես։ Այս ծաղիկներից են։ Կարելի է։ Մի քանի հատ։ Սենց անենք։ Իմ շատ սիրելի բաժանորդներ, եթե դուք եք այս հավիկ ծավեր դուրանում, դուք եք կարող եք առնել ու դնել ձեր սեղանին։ Ասեք, որ սիրուն ա, չէ՞։ Սիրուն ա, չէ՞։ Ահա, սիրելի հետևորդներս, Ալեքսի հետ դեկորներով ուրախանալուց հետո մի երկու գործեր ունենք, էդ էլ ենք արել ու հիմա ինչ ենք անում, ուզում ենք մի կտոր հաց ուտենք, սիրելի հետևորդներս։ Այսպես։ Այսօր շատ հավեսով ու լավ օր ունեցանք։ Այսստեղ։ Օպա։ Մտածում եմ, երշիկով ձևաձև անեմ։ Հեշտ, հարմար, արագ։ Օպա։ Հավեսով կտրտեմ։ Ովքեր են սիրում, որ արագ-արագ պատրաստում ես ու անցնում գործերիդ։ Թող մի քիչ տապակվի ու մեր հացը ուտենք, որից հետո գրավորում ենք անելու ու տենց։ Լոտո կխաղանք, հավես պահեր։ Չորսը ձյուն լրիվ բավական է։ Երկու հոգու համար։ Հաց ուտենք, տեսնեմ որտեղ ենք հանդիպում։